սիրած էակի հետ ինքնաթիռի զուգարանի մոտ։ Գնացքով 2 օր։ Ողջույն հարգելիներս, ես Սպոն եմ, ինչպես հասկացաք, սա Miracle Tour Travel-ի կողմից կազմակերպված Սպոյի հետ դեպի Իտալիա խմբային տուրն է, բայց ես այսօրվանից ուզում եմ բլից խաղարկություն սկսեմ, սենց վլոգ կասեք, թե բլոգ կասեք, ինչպես ուզեք, հաղորդաշար կամ բլից Սպոյի հետ ես 5 շատ հետաքրքիր հարցեր սրանից հետո կտամ այն տուրիստներին, ովքեր որ իմ հետ կգտնվեն տարբեր խմբային տուրերով տարբեր երկրներում, եւ կհասկանանք, թե օրինակ տուրիստները ինչ են մտածում տվյալ հարցերի շուրջ։ Եւ այսօր իմ հետ Իտալիա խմբային տուրով իմ շատ սիրելի տուրիստներից մեկն է գտնվում ինձ հետ, ով եւ նաեւ եղել է Շրի Լանկա, Մալդիվներ խմբային տուրով ինձ հետ, Սեդան, Սեդա Զաքևոսյան։ Ոնց ես, Սեդա ջան։ Հիանալի։ Իսկ հիմա արդեն մենք Իտալիայում ենք եւ Բլից Սպոյի հետ պատրաստ ես։ Միանշանակ։ Դե ուրեմն գնացինք։ Առաջին հարցը, եթե ոչ Երևան, ապա որ քաղաքը կապրեիր։ Հռոմ։ Որ երկիրն է ավելի հոգեհարազատ քեզ։ Հայաստանը։ Հայաստան։ Շատ լավ, գնացինք առաջ։ Կուզենայիր 2 օր գնացքով ճանապարհորդության գնայիր, 2 օր շարունակ գնացքի մեջ, բայց լյուքս համարում շամպայնով մրգերով, թե ընդամենը մի ժամ ինքնաթիռով վերջին նստարանին ինքնաթիռի զուգարանի մոտ։ Գնացքով 2 օր։ Գնացքով 2 օր, միրգ, շամպայն։ Այո։ Վատ չի։ Չորրորդ հարցը, Էйֆելյան աշտարակի վրա սիրած անձի հետ շամպայնով, թե Բուրջ Խալիֆայում Դուբայում միլիոնավոր դոլարների բիզնես կոնտրակտ։ Սիրած էակի հետ Էйֆելյան աշտարակ։ Սիրած էակի հետ Էйֆելյան աշտարակում։ Եվ վերջին հարցը, Miracle Tour Travel Սպոյի հետ որ խմբային տուրին կուզենայիր մասնակցեիր։ Դեպի Հունաստան։ Հունաստան։ Ու ինձ թվում է մենք իրար հետ նաև կհայտնվենք Հունաստանում։ Սեդաներ Զաքևոսյան, ես Սպոն եմ, կհայտնվենք հաջորդ թույն քաղաքներում։